Ահա։ Կաշտուտը ծեծած տեղն է ծեծում։ Խոսքը վերաբերում է Ղարիբջանյան ու Ախուրիկ համայնքներին, որոնցում կես ամիս առաջ տեղի ունեցած ավերածությունների հետևանքները դեռ առկա են, ու դրանց անցած գիշեր տեղացած կարկտի հասցրած վնասները գումարվեցին։ Առավոտյան 6-ից արդեն գյուղացիները ցանկատարածություններում են։ Ամբողջ 4 ամիսների աշխատանքը կարելի ասել չկա։ Կաշկուտն ամեն ինչ գետնին է հավասարեցրել։ Ցանկատարածությունները համարյա դե 100%-անոց վնասվել է։ Նախորդ օրերը երգենք ման գանք, աղջիկ ջան, ինչ պիտի անենք։ Ինչ կրնանք անենք։ Վարկ վերցրեցին կարտոլի սերմի համար, վարկ վերցրեցին սիլիտրի համար, վարկ վերցրեցին որ տրակտորիստներին տային ու անօգուտ, անարդյուն։ Լախանեներ, ծաղկավորներ, ցվետնոներ, լոբիկներ, սաղ տարել է բալա ջան։ Ինչ ապրուստ, ինչ անենք։ Հացահատիկային կուլտուրաներն ըստ գյուղացիների տուժել են գրեթե 100%-ով, դրանք վերականգնելն անհնարին է։ Վերականգնելու հույս նշում են, թե չկա կարտոֆիլի, կաղամբի, ծաղկակաղամբի, լոբու եւ մնացած բանջարեղենների համար եւս։ Գյուղացին կարելի ասել երկընտրանքի առջեւ է։ Ասում են, նախ հողամասերն այսպես թողնել չի լինի, բայց եւ հնարավորություն էլ չունեն նորից գումար ծախսելու եւ ավերածությունների հետքերը վերացնելու համար։ Ցորեն, կարտոլ, սաղի լախանա, քյազար, սաղ ջարդե թափե։ Դաժե պարադան տորտանք չի վերականգնվի։ Սաղ հեչ բան չկա, կարգուտը տարե, այսպես կլոր, կլոր բառերով ան, սաղ բանը թափե, ան, ու ինչ է բիարը։ Ան, սաղ շիտիլն ավի։ Ես որ տագել էլ կարտոլ չի բռնել, էս մեծ յուղից նորից 10 հատ յուղ կուտա գելնի, կուտա փռին էլ տագը չի բռնել։ Ասում են, ցանկատարածությունները նույնիսկ պարարտացնելու եւ դարձյալ մշակելու դեպքում հնարավոր չի լինի վերականգնել կորցրածը։ Գյուղացին իր այս տարվա եկամուտը զրոյացված է համարում ու գտնում, որ ջուն են լցվել թե մինչ այժմ կատարված աշխատանքը, թե բանկերից վերցրած վարկերը։ Այսօրվա դրությամբ ամբողջ համայնքը վարկի տակ է, վարկի տակ ուղղակի սարսափելի վիճակ է գյուղում։ Մարդիկ գյուղը բոստանա, կուլտուրայի բանը, բաժան բոստանային կուլտուրան են դրել, որպեսզի կարողանան այդ վարկերը փակեն, բայց այսօրվա դրությամբ մենք որպես համայնքի անդամներ խնդրենք կառավարությանը, որպեսզի կարողանան այդ վարկերը գոնե կեսով չափ զեղչենել։ Լեշի գորը ցերեկ է արդեն։ Նե ում է պետք, ընկեր ջան։ Նեղ չեն է ժողովուրդն, ինչ անենք, ուր երթանք։ Ինչ են անելու գյուղաբնակները չգիտեն։ Բնական աղետներից այս տարվա մեջ երկրորդ անգամ խոշոր վնասներ կրած համայնքներում պետական փոխհատուցման ակնկալիք կարելի է ասել չունեն։ Քանզի մինչ կառավարությունում քննարկում էին, թե նախորդ ավերածությունից հետո տուժած գյուղերին փոխհատուցում տան թե ոչ, հաջորդ վնասը կրեցին համայնքները։ Մի քանի տարի առաջ էլ սպես կարկուտ եկավ, ոչ մի բան էլ չենք ստացել, ոչ մի փոխհատուցում էլ չենք ստացել, չէ։ Երկրին տերական երբ կա, որ մեզ է փոխհատուցում տան։ Մարզպետարանից տեղեկացրին, որ կարկտի պատճառով տուժած համայնքներում ձևավորված հանձնաժողովն ուսումնասիրություններ է իրականացնում։ Դեռևս ճշտված չէ համայնքներից որն ինչքանով է տուժել։ Հետևաբար մարզպետարանին հայտնի չէ նաև այն, թե կրկնակի տուժած գյուղերին ինչ կարգի փոխհատուցում կկատարվի։ Դեռ հերթական ակտն է ուղարկվելու կառավարություն, իսկ դրանից հետո ինչ կլինի, պաշտոնական ոչ մի պատասխան չկա։ Դրացի ստեցուն շնորհակալություն նկարահանման համար։ Հերմինե Մկրտչյան, Գրիգոր Շաղոյան, Գալանյուս։